վարչում եմ բոլորի։ Այն դուրը որ հանդիպել եմ վարչում պետի է, չգիտեմ որտեղից է, ինչ աղբյուր ունի։ Սակայն քանի որ իրականում հարցը բարձաբանման կարիք ունի, այդպես եմ գնում։ Դա պայմանավորված է նրանով, որ իրականում հանրության որոշակի շրջանակներում բնակման առաջ դարձավ մեծ իրը։ Հնարքման առարկա դարձավ հանրության որոշակի շրջանակներում, հետևաբար ամբողջական հարցը պարզաբանելու համար նախ կուզենայի նշել, որ հարգելի լրագրողը պարոն վարչապետին հարցը տվեց իմ պարզաբանման համատեքստի դուրս, որովհետև նախորդ ճեպազրույցի ընթացքում ես միանշանակ հստակ շեշտել եմ, որ ցանկացած պաշտոնյա, այդ նաև ես հանրության առաջ հաշվետու եմ։ Հանրության առաջ հաշվետու լինելու հանգամանքը հավաստում է նաև նրանով, որ ճեպազրույցից մեկ օր հետո պետական վերահսկողական ծառայության Facebook-յան պաշտոնական էջում ես պարզաբանում ներկայացրեցի և ըստ էության այդ պարզաբանման որոշակի առումով ֆիքսվեց հայտարարացած գումարների ծագումնաբանությունը։ Պարոն Քարաբյան, ինչ է ձեզ ստիպել շարունակեմ, ես խնդրում եմ, առաջարկում եմ շփվենք փոխադարձ հարգանքի մտնոլորտում և ավարտեմ պատասխանս, որ հնչեցրեք այլ հարցեր և պատասխանեմ հնարավորինս շատ հարցերին։ Մի կարևոր հանգամանք կա, որը կուզենայի ընդգծել։ Ես դատախազությունում ծառայության եմ անցել 2016 թվականի հունիսին, այնուհետև 2017 թվականին ներկայացրել եմ հայտարարագիր, որում ըստ էության ներառել եմ խնդրող առարկա, քննարկման առարկա դարձած ողջ ունեցվածքը, այդ թվում շարժական և անշարժ բույկ և դրամական միջոցներ։ Այսինքն ստացվում է, որ իմ առաջին իսկ ներկայացրած հայտարարագրում ես ամբողջությամբ ներառել եմ վերանշված ունեցվածքը։ Հետագայում տարբեր պաշտոններ եմ զբաղեցրել այլ մարմիններում, ընդ որում ավելի պատասխանատու պաշտոններ, և իմ ներկայացված հայտարարագրերում, հետագայում ներկայացված հայտարարագրերում որևէ էական փոփոխություն տեղի չի ունեցել։ Այսինքն ամենասկզբից ես հայտարարագրել եմ ողջ ունեցվածքը և այդ գույքը փաստացի մինչև հայտարարագրման ենթակա պաշտոն ստանձնելը ես ունեցել եմ։ Այսինքն պնդում եք, որ վարչապետը սխալ է եղել, երբ որ որակել է, որ դուք սխալ եք ձեզ դրսևորել, երբ որ հաշվետու չեք եղել։ Միանշանակ վարչապետի սխալ կամ ճիշտ լինելու հանգամանքը ես չեմ որոշում, եթե վարչապետը ասել է, բնականաբար խիստ հիմնավորված է ասել, ուղղակի հարցին մոտենալու տեսանկյունը հետևյալն է։ Իմ կարծիքով յուրաքանչյուր պաշտոնատար անձ հաշվետու է հասարակության առաջ և այդ հաշվետվողականությունը առավելապես պետք է դրսևորվի հայտարարագիր ներկայացնելով։ Այսինքն հայտարարագիր ներկայացնելու հանգամանքը ինքնին օրենքով սահմանված կարգով հաշվետու լինելու և հաշվետվողական լինելու ինստիտուտ է, և պաշտոնատար անձը այս ինստիտուտից պետք է պարտավոր է օգտվել և այդ կերպ հաշվետու լինել հանգամանքը։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ասում են որտեղից դուք դա դրա պատասխանը չեք տալիս։ Ծագումնաբանությունը չեք ասում։ Ասելիքս նաև, որ հաշվետվողական լինելու ինստիտուտը մշակված է օրենքով սահմանված կարգով, և դա ներառում է, ավարտը մենք պայմանավորվեցինք, և դա ներառում է Պարոն Քարաբյան, քաղաքացու օրը վարչապետը ասաց, որ կպարզի, ձեզնից կփորձի պարզաբանումներ ստանալ, թե որտեղից ձեզ այդ գումարները։ Փորձել է վարչապետը այդ հարցի պատասխանը ձեզնից ստանալ։ Ես խնդրում եմ հիմա պարզաբանել որտեղ։ Ես փորձեմ այսպես պատասխանել, իմ և վարչապետի միջև ունեցած խոսակցությունը կամ վարչապետից կողմից ինձնից պարզաբանում պահանջելու
հանգամանքը կարծում եմ հրապարակման ենթակա չէ։ Որտեղից, ինչ, որտեղից հայ։ Ես ասացի, ես բավարարված եմ վարչապետը ձեր պատասխանը։ Ես կուզենամ հստակեցնել։ Ես կուզենամ հստակեցնել։ Այդ ամեն ինչը, այդ թվում շարժական եւ անշարժ գույքը, ես առաջին իսկ պահից հայտարարագրել եմ։ Հետևաբար վստահաբար կարելի է ֆիքսել, որ դա չի ձևավորվել աշխատանքային գործունեության ընթացքում։ Ինչը պաշտոնատար անձի համար հաշվետու լինելու հիմնական ցուցանիշն է եւ ճապորուշիշը։ Եթե չի ձևավորվել աշխատանքային գործունեության ընթացքում, ձևավորվել է անձնական կյանքի այլ ոլորտներում, որը ներառում է անձնական կյանքը, կարծում եմ այդ առումով հաշվետի չեն։ Այլևս ասելու որևէ բան չունեմ։ Իսկ դուք որոշեցիք։ Այն որ հաշվետու եմ արդեն իսկ մի Facebook-յան բարձաբանման մեջ։ Մենք հարցել մենք տանկին մի Facebook-յան, այսինքն անտոտ։ Հարցում եք, արդեն պատասխանում եմ։ Չէ, բայց տեսեք, դուք վարչապետը բավարարում է։ Հարգելի լրագրողներ, ես խնդրում եմ կոռեկտության սահմանը անցեք։ Ճեպազրույցի իմաստը հնա, որ լրագրողը Արստա Պաշտոնյան կամ Պարոն Քարոմյան, դուք նույն բանն եք անում, տատասում իմ հարցը հետևյալն է։ Եթե կան այլ հարցեր, խնդրում եմ։ Ձեր կնոջը որտեղից 26 միլիոն եւ 46000 դոլար է ինքում մեր։ Շատ լավ, այս հարցին ես մեծի պատասխանեմ։ Ես ամուսնացել եմ ավելի վաղ, քան որևէ պետական պաշտոն եմ ստանձնել։ Երկինս այդ գումարներն ունեցել է մեր ամուսնությունից առաջ եւ ուզենայի նաեւ շեշտել, որ հենց առաջին իսկ հայտարարագրում ես այդ գումարները եւս հայտարարել եմ։ Այս պատասխանները Փաշինյանի ինչ որ մեկի հարցի հետ։ Ես իմ անձնական կյանքը չեմ պատրաստում քննարկել այս համատեսքը։ Դուք վարչապետը հավարարված եք ձեր ցույցով ձեր պատասխանը։ Ես այդ հարցին եւս չեմ պատասխանում։ Իսկ այս բարձաբանումները նախորդ ճեպազրույցին հնարավոր չէր տալ, ինչու՞ մեկ օր հետո որոշեցիք պատասխանել։ Այո, շատ լավ հարց է, շնորհակալություն այդ հարցի համար։ Իրականում այս բարձաբանումները հնարավոր էր տալ նաեւ նախորդ ճեպազրույցին, ինչպես ես իմ բարձաբանման մեջ նշել եմ, բովանդակային առումով ունեցվածքս չբարձաբանելու միակ անկեղծ պատճառը դա է եղել, որ ցանկացել եմ եւս մեկ անգամ ընդգծել անձի անձնական կյանքի գաղտնիության իրավունքի կարևորությունը եւ օգտվելով առիթից կուզենայի մի հանգամանք ընդգծել, շեշտադրել։ Ուրեմն անձնական կյանքի գաղտնիության իրավունքը դա լեգիտիմ շահ է, որը պետք է հավասարակշռվի եւ պետք է մեկ այլ լեգիտիմ շահի հետ, որը պաշտոնատար անձի կողմից իր ունեցվածքի վերաբերյալ պարզաբանում ներկայացնելու հանգամանքի այս լեգիտիմ շահի հետ, պետք է զուգահեռ հավասար պայմաններում կիրառվի։ Այսինքն մենք պետք է հնարավորություն տանք, որ այս երկու լեգիտիմ շահերն էլ հավասարապես իրացվեն, մեկը չվերադասվի մյուսի հաշվին։ Սա կարևոր հանգամանք է։ Պարոն Քարոմյան, նաև անձնական կյանքի մասին չենք այս հարցեր տվել, հարցեր տվել են ձեր ունեցվածքի մասին, որ բավականին զգալի գումար է կազմում եւ դուք պետական բարձր պաշտոնյա եք, հետեւաբար դուք անդա թողում եք անան հայտարարագիր ներկայացնել եւ այլն եւ այլն, բայց հիմա այն պարզաբանում, որը ներկայացրել եք, մի շարք հարցերի տեղ է տալիս։ Կասեք կոնկրետ լրագրում եք, հասկա հարցը հասկանալի է։ Եթե նախորդ ճեպազրույցի ընթացքում ճիշտ չեմ ընկալվել, հնարավոր է նաև այդպիսի հանգամանք, սակայն ես արդեն նշեցի նախորդ ճեպազրույցում չպարզաբանելու պատճառը եւ նաեւ պարզաբանեցի շեշտ դնելով այն հանգամանքի վրա, որ ամենասկզբից ես հայտարարագրել եմ պատասխանատու պաշտոն ստանձնելու առաջին իսկ օրվանից ես դա հայտարարագրել եմ եւ ձեր չեմ վերել հետագա աշխատանքային գործունեության ընթացքում, եւ եթե կան այլ հարցեր, որոնք չեմ վերաբերվի այլևս այս թեմային, խնդրում եմ պարոն Քարոմյան, վարչապետել, որ վարչապետի հետ հանդիպելուց հետո դուք հասկացաք, որ դուք հասարակության առջև հաշվետու եք։ Նախ վարչապետի հետ հանդիպման փաստը, չգիտեմ արգելի լրագրողներ, որտեղից եք ֆիքսել եւ ինչ հաշվի առնելով եք ընդգնում։ Սակայն հայտարարել հայտարարած, որ դրանից պետք է պարզապես ինքն չի եղել։ Այս համատեքստում ես ասացի, որ չեմ եկնաբանում։
Այս համատեքստում կուզենայի ընդգծել, որ միջև վարչապետի կողմից լրագրողի հարցին պատասխանելը, ես արդեն իսկ պետական վերահսկողական ծառայության Facebook-յան պաշտոնական կայքի միջոցով որոշակի պարզաբանություն արդեն ներկայացնել եմ։